Ոն Ավետիսյան, հայկական հատուկ ջոկատի մարդիկ, նա իր ողջ երիտասարդ կյանքը նվիրեց հայրենիքին ծառայելուն։ Խիզախ մարդիկ լինելով, նա մասնակցել է հետախուզական գործողություններին, հետ մղել հակառակորդի դիվերսիաները, խիզախաբար մարտնչել ապրիլյան և 44-օրյա պատերազմների ժամանակ, և ընկել մարտում հրկելով վիրավոր ընկերներին։ Տղերքի հետ կարելի է մեռնելու գնացած առանց մտածելու։ Առանց մտածելու կարաս ես սաղ տղերքի հետ կռիվ ես, վստահն ես, եթե շունչը կփչես վերջի, ես ում եմ հասցնել։ Պնդեցին, ստիպեցին, որոշեցիք ես, ասեն, հենց Երևան մաշկիտ առաջ, տես հպարտացի կամ, նորմալա ամեն ինչ, սպասի մինչև կգա։ Ժամանատարը այդ ժամանակ վիրավորվեց, թեթև բեկորային վիրավորված էր, Եկ բժշկական հոգրությունը ես էի ցույց տալի, այնպես ֆրաց գորումը բժիշկ ուր է, հայվա դեմքից բժիշկ արի, հակառակորդը որ անօթաչում մեզ նկատել է, որ խաղը իրավիճական է մոտ, սկսեց նորից ռմբակոծել, ռմբակոծվելու ընթացքում երկրորդ անգամ վիրավորվեց, արդեն լուր։ Հաղթելու ենք։